հիվանդության այն հետևորդի ակնհայտ է որ սա երկարաձգելու կամ ինչ որ լուծում գտնելու իրենց համար հնարավորություն էր միտում իհարկե կար շատ ավելի վաղտի քննվեր բայց գիտեք այս գործով եթե մենք դիակնկալիք ունենանք արդարադատությունից պարոն Քոչարյանի գործով արդեն վաղուց ակնհայտ է եւ միայն չգիտեմ եզակի անհասկացողների համար պարզ չէ, որ այստեղ արդարադատություն չի իրականացվում։ Եվ այս առումով ակնկալիք հատուկ չունեմ, քանի որ այս իշխանության համար Քոչարյանին բանտում պահելը մտասևեռում է, մոլուցք է, թեև ես արդեն ասել եմ, որ իրենք դին նաև հասկանան, թվում է պարադոքսը, բայց որքան երկար փորձեն պահել պարոն Քոչարյանին անազատության մեջ, այնքան շուտ են իրենք հեռանալու իշխանությունից։ Պարոն Վարդանյան, շատերը նաև միտում են տեսնում։ Պարոն Վարդանյան, ասենք։ Նաև շատերը միտում են տեսնում, հենց այս պատմական օրով դատական նիստի երկար միջումից հետո նշանակելու համար դուք։ Նախ ես շնորհավորում եմ բոլորիս, այսօրը մեր պատմության շրջադարձային օրն է, մեր եզակի Շուշիի ազատագրման հաղթանակի օրն է։ Եթե միտում կա, ապա դա վերջին ստորությունն է այսօրով դատը նշանակելը։ Բայց ես ավելի հակված եմ մտածելով, որ իրենք իրենց նման անձեռնահաս, անկազմակերպ, չիմանալով աջձեղը, աջձեռքը ինչ է անում, ձախը ինչ է անում, ուղղակի նշանակել են այսօրը։ Նշանակել են այսօրը, բայց դարձյալ խորհուրդ է, խորհուրդ կասրա մեջ, եթե այսօր էլ այս բիրտ ճնշման ազդեցության տակ դատարանը երբ որ թվում է թե իրավական առումով որևէ այլ տարբերակ չունի բացի ազատության մեջ թողնելու Քոչարյանին եւ արջելու գործը ուրեմն կշարունակենք մենք ոչ իրավական պետության մեջ ապրել դրանից բխող հետևանքներով Նախորդ անգամ Դավիթ Գրիգորյանը հենց նախկին վարչապետերի երաշխավորությամբ փոխեց խափանման միջոցը, այս անգամ եթե նույն բիրտ ճնշումները կան դատարանի նկատմամբ հնարավոր է, որ Դանի Բեկյանը ինչ է կարծում նախկին վարչապետերի երաշխավորությունը հիմք ունի։ Ես ակնկալիք չունեմ, կրկնում եմ, ակնկալիք ունենում ես արդարադատությունից, այստեղ արդարադատություն չկա։ Բայց եթե Տիկին Դանի Բեկյանը այնքան ուժ եւ դատավորին վայել վարկ կդրսևորի, եկամնա պատմության մեջ իբրև վճռական պահին այսօրով նման պատմական որոշում իրականացած դատավոր։ Ընտրությունն իրենն է։ Դրանից հետո չեք կանխատեսում, որ հնարավոր է բողոքի ցույցը լինի կամ թեկուզ կազմակերպվի, որովհետև ես արդեն ասացի, այս իշխանությունը, այս վարչապետը պիտի հասկանան, որքան ուշ պարոն Քոչարյանը այդ նվիրազատության մեջ, այնքան շուտ նրանք հեռանալու են իշխանությունից։ Շատ լավ, մեկ հարց եւս էլի շեղվելով թեմայից այսօր խորհրդարանում ձեզ կրթուկ է տեղի ունեցել, հավանաբար միջադեպին տեղյակ եք, որպես նախին պատգամավոր ինչ գնա։ Ես կարծում եմ սա ընդամենը երկու տարվա ամփոփում էր եւ շնորհավորանք էր վարչապետ պարոն Փաշինյանին երկու տարի առաջ այսօրը վարչապետ նշանակվելու արդիվ։